Եթե մինչև այս պահը դուք ձեզ վատ էիք զգում, որ երբեմն առավոտյան չեք հասցնում ծածկել անկողինը, ապա այժմ իմանալով, թե որքան ճիշտ եք վարվում, խորը շունչ կքաշեք։ Դա նշանակում է, որ ձեր անկողինը մաքուր է և դուք ավելի առողջ եք։ Ի տարբերություն այն մարդկանց, ովքեր առավոտյան անկողնուց վեր կենալուց հետո անմիջապես ծածկում են անկողինը։ Պարզվում է, որ այդպիսով դուք թույլ չեք տալիս փոշու տզերին բազմանալ, այսինքն դուք չծածկելով անկողինը նվազեցնում եք դրանց քանակը։ Ընդհանուր առմամբ յուրաքանչյուր անկողնու մեջ բնակվում է շուրջ 1.5 միլիոն միկրոսկոպիկ տիզ, որոնք սնվում են մեր մաշկի մահացած բջիջներով։ Նրանք այնքան փոքր են, որ անզեն աչքով նրանց հնարավոր չէ տեսնել, և այնուամենայնիվ նրանք բնակվում են անկողնու մեջ, առաջացնելով ալերգիա փոշու նկատմամբ և նույնիսկ այլ հիվանդություններ, օրինակ կարող են ասթմա առաջացնել։ Առավոտյան շատ արագ չծածկելով անկողինը դուք վճնչացնում եք դրանց զգալի մասը, քանի որ նրանք տանել չեն կարողանում մաքուր օդը և արևի լույսը։ Թարմ օդը թունավոր է նրանց համար, տզերը բազմանում են խոնավ միջավայրում, քնած ժամանակ դուք քրտնում եք և առավոտյան անմիջապես ծածկելով քրտինքից խոնավացած անկողինը նպաստում եք նրանց բազմացմանը։ Անկողինը պետք է բաց թողնել որքան հնարավոր է շատ և օդափոխել սենյակը։ Եվ քանի որ խոսեցինք մեր ննջասենյակների մասին, ցանկանայինք ներկայացնել նաև ձեզ համար 10 սարսափելի փաստ ձեր ննջարանի մասին, որոնց մասին դուք չէիք ուզենա իմանալ։ Ննջարան այն վայրն է, որտեղ մենք անցկացնում ենք մեր կյանքի 1/3-ը, քնելով կամ հանգստանալով, բայց շատ քչերն են կասկածում, թե ինչ սարսափելի բաներ կարելի է գտնել այդ սենյակում։ Ամենայն հավանականությամբ այս տեսանյութից հետո ձեր մոտ ցանկություն կառաջանա մանրակրկիտ մաքրում կազմակերպել այնտեղ, որպիսի թեկուզ ժամանակավոր բայց ազատվել այդ ամենից։ Ահա 10 սարսափելի փաստ։ Դուք քնում եք 1.5 միլիոն փոշու տզերի հետ, ինչպես արդեն նշեցինք։ Դրանք անտեսանելի են առանց մանրադիտակ, բայց դրանք կան յուրաքանչյուր բնակարանում։ Մասնագետները խորհուրդ են տալիս արթնանալուց անմիջապես չհավաքել անկողինը։ Խալի վրա 4000 անգամ ավելի շատ մանրեկա, քան զուգարանում։ Ուղղակի փորձեք այլևս չմտածել այս մասին, երբ հաջորդ անգամ ոտաբոբիկը քայլեք խալու վրայով։ Մանրեներից ազատվելու համար մասնագետները խորհուրդ են տալիս պարբերաբար ամեն շաբաթ փոշեկուլով մաքրել խալի։ Ձեր հեռախոսը ավելի կեղտոտ է, քան զուգարանակոնքը։ Շատերը քնում են հեռախոսը դնելով իրենց կողքը կամ բարձի տակ։ Իրականում հեռախոսների վրա հսկայական քանակով մանրեներ կան։ Դրանցից ազատվելու համար մի քանի օրը մեկ գաջեթի մակերեսը մաքրեք հակամանրենային կամ սպիրտային անձեռոցիկներով։ Բարձի վրա հավաքվում են բազմաթիվ փոշու տզեր և մահացած մաշկի բջիջներ։ Օրինակ 400 գրամ կշռող բարձը 3 տարուց կկշռի 2 անգամ ավել, նրա վրա այդ բարիքի հավաքվելու պատճառով։ Ահա թե ինչու է պետք պարբերաբար լվանալ բարձը։ Անկողնում նույնպես բնակվում են տզեր։ Ըստ հետազոտության տվյալների, 8 տարվա ներքնակը իր մեջ պարունակում է 4 կիլոգրամ մահացած մաշկի բջիջներ, ինչը համարվում է տզերի և մանրեների բազմացման համար բավական բարենպաստ միջավայր։ Ներքնակը մաքրելու համար օգտագործեք փոշեկուլ, հատուկ խալու և պաստառների համար նախատեսված ծայրափողակներով։ Աշխատեք հնարավորինս մանրակրկիտ մաքրել այն բոլոր կողմերից։ Ձեր գիշերանոցը բազմաթիվ մանրեների բնակատեղի է։ Հետազոտությունները ցույց են տվել, որ մարդիկ գիշերանոցը անընդմեջ հագնում են միջինում 10-ից 15 գիշեր։ Մեր մաշկը անընդհատ թարմացվում է, այդ պատճառով մահացած մաշկը հայտնվում է հագուստի։ Բարենպաստ միջավայր ստեղծելով մանրեների և միկրոօրգանիզմների, նաև ստաֆիլոկոկի համար։ Գիշերանոցը լվացեք 3 օրը մեկ, որպեսզի բացառեք մանրեների բազմացումը։ Ամեն տարի մարդու օրգանիզմից անկողին է լցվում 26 գալոն քրտինք։ Բոլոր մարդիկ գիշերները քրտնում են տարբեր աստիճանի, ահա թե ինչու է անկողնում հաճախ բարձր խոնավություն նկատվում, ինչը նպաստում է մանրեների աճին և տհաճ հոտերի առաջացմանը։ Պարբերաբար ներքնակը ցողեք հատուկ մանրեազերծող հեղուկներով։ Հին կոսմետիկայում պարունակվում է վտանգավոր քանակի մանրեներ։ Լոնդոնյան համալսարանի գիտնականները թեստավորել են 5 կոսմետիկայի մի քանի նմուշներ և 5 նմուշից 4-ում հայտնաբերել են վտանգավոր մանրեների հետքեր։ Ահա թե ինչու է պետք դեն նետել 5 կոսմետիկան, երբ ավարտվում է նրա օգտագործման ժամկետը։ Դրան բռնակներին վիրուսները կարող են ապրել մինչև 48 ժամ։ Եթե ձեր տանը ինչ-որ մեկը հիվանդացել է, դուք կարող եք վարակվել նույնիսկ 2-րդ օրը։ Որպեսզի զերծ մնաք դրանից, մանրեազերծող միջոցներով մաքրեք դրան բռնակները և այլ մակերեսներ, որոնց հետ շփվել է հիվանդը։ Եվ վերջում, տնային կենդանիների հետ նույն անկողնում քունը կարող է տարբեր մակաբույսներով վարակվելու պատճառ դառնալ։
Ըստ փորձագիտական տվյալների, կենդանիների հետ սերտ կոնտակտը կարող է տարբեր մակաբույսներով և վարակներով վարակվելու պատճառ հանդիսանալ։ Սահմաններ սահմանեք ձեր փափլիկ կենդանու համար և մի թողեք նրան ձեր անկողին։ Եվ վերջում ձեր ուշադրության ենք ներկայացնում հետաքրքիր հորոսկոպ։ Անտաների հնգյակ, կենդանակերպի նշաններ, որոնց հետ շփվելը ամենաբարդն է։ Կարիճ, դաժան վերաբերմունք ունեն աշխարհի նկատմամբ, սուպեր եսասիրություն և վրեժխնդիր բնավորություն։ Չեն կարող ապրել առանց խայթելու։ Թույնի 80%-ն ուղված է շրջապատին և միայն 20%-ն իրենց։ Չափազանց պահանջկոտ են ինչպես իրենց, այնպես էլ շրջապատի նկատմամբ։ Լավ ինտուիցիա ունեն, հավատում են, որ իրենց համար չկա որևէ անհնար բան։ Կարիճի ճանապարհին կանգնելն ինքնասպանության ամենապարզ միջոցն է։ Խոյ, խոյերի տարերքը կրակն է։ Խոյերը վայրկյանների ընթացքում պատրաստ են այրել կամուրջները, քանդել հարաբերությունները, որոնք կառուցել են տարիներով, ապրում են սեփական կանոններով։ Խոյը միշտ ճիշտ է։ Եթե ձեր շրջապատում առկայան խոյեր, զինվեք համբերությամբ և պատրաստ եղեք ընդունել նրանց իրավացիությունն ամեն ինչում։ Երկվորյակներ, կենդանակերպի նշանների շարքում ամենաանկանխատեսելին են։ Ձեր ընկերասիրությունը մի վարկյանում վերածվում է անբարտավան սառնության։ Նույնիսկ երկվորյակն ինքը չգիտի ձեր կմեկնի, թե դանակը կուղղի ձեր կողմը։ Նրանց հետ շփման ընթացքում միշտ հարկավոր է սթափ լինել և պաշտպանել սեփական թույլ կողմերը։ Եթե երկվորյակը գիտի թույլ տեղը, նա անպայման կհարվածի։ Ջրհոս, ջրհոսներն ինտելեկտուալ են, խելացի, մտածող, կարողանում են հաշվարկել յուրաքանչյուր քայլ և հասնել նպատակին։ Դրական հատկությունները ջրհոսին երբեմն բռնակալի են վերածում։ Հարուստ փորձ ու նպատակասլությունը կարող են չար կատակ խաղալ ջրհոսի հետ, նրանք դադարում են լսել շրջապատի կարծիքը։ Այծեղչյուր, կենդանակերպի այս նշաններին կարելի է բնորոշել մեկ բառով՝ թագավոր։ Այծեղչյուրն անկեղծորեն հավատացած է, որ միայն ինքն է թագակիրը և նրա խոսքն օրենք է։ Կանոնները խախտողներն անմայրացկամություն է սպասվում։ Այծեղչյուրները գերադասում են շփվել նրանց հետ ու իրենց մակարդակին արժանի են համարում։ Զարմանալի չէ, որ նրանց շրջապատը նեղ է, բացի այդ, հնարավոր չէ այծեղչյուրներին ստիպել որևէ բան անել, իրենց կամքին հակառակ։ Նրանք նույնիսկ չեն լսի ձեզ, լսելու դեպքում էլ կարճ պատասխան կստանաք։ Ոչ, նրանք նույնիսկ չեն էլ մտածի մերժման պատճառը բացատրելու մասին։ Դե ինչ, շնորհակալություն ուշադրության համար, բաժանորդագրվեք ալիքին ավելին իմանալու համար։